պետությունը, մեր պետությունը կարող է գնալ մինչև ինքնաոչնչացման։ Սա ես վախացնելու համար չեմ ասում, այն քայլերի տրամաբանությունը, որ 18 թվականից հետո մենք տեսնում ենք, որոշ դրական գուցե տեղաշարժեր էլ հաշվի առնելով, բայց անկումը սարսափելի է։ Բարոյազրկումը, բարոյալքումը, համակարգի մեջ կոռուպցիոն դրսևորումները, հովանավորչությունը, հանցագործությունը, հիմա էլ տնտեսական անկումը, որ կա եւ ավելի է խորանալու, այդ բոլորը խոսում են մեր անելանելի դրության մասին։ Եվ ասել, թե ուր կգնա Հայաստանը, եթե իրոք մենք, ժողովրդի լեզվով ասած, մեր խելքը, մեր գլուխը չհավաքենք եւ չդիմագրավենք այս փորձություններին, լավ մեղմ ասեմ, ապա ոչ մի լավ տեղ չի գնալու Հայաստանը, ցավոք սրտի։